մի քանի հոգնամբերներ ներկայացնելու։ Ուրեմն, սկսենք պարոն Արմեն Տեր-Կյուրեղյան, Հայաստանի ամերիկյան համալսարանի նախագահ, մի երկու բացման խոսքով, խնդրեմ։ Հայլուս բոլորիդ, ողջույն, ուրախ եմ, որ այստեղ եք ամերիկյան համալսարանում։ Ամերիկյան համալսարանի կարևոր բաժիններից մեկը Papyan բնապահպանման կենտրոնն է, որը համալսարանի շատ սկզբի տարիներից հիմնվել է եւ պետք է ասեմ, որ անցած 4 տարվա ընթացքում Alen Amirkhaniani ղեկավարության տակ է եւ շատ կարևոր աշխատանքներով զբաղված։ Այսօր գիտեմ, որ պետք է զրուցեք, պետք է ուսումնասիրեք հանքերի, ինչպես Center for Responsible Mining, ինչպես է կայել։ Պատասխանատու հանքարդյունաբերության կենտրոն։ Պատասխանատու հանքարդյունաբերության Center for Responsible Mining կենտրոնի համար, որը մենք շատ կարևոր ենք համարում։ Ուրեմն համալսարանը կարող է լինել չեզոք, կարող է լինել գիտական մոտեցումով եւ ներկայացնել այն ինչ գիտության ձևով ձեռք է լինում։ So the important thing is that a university can be a center where data is gathered, presented in a scientific, objective manner. And that is the important. I think in Armenia there is need for a center that will provide this kind of data, and then the government, various organizations, the industry can make use of it and for the purpose of protection of communities, schools, churches, and cities, towns, and so on. So I'm very proud that our Papyan Center is able to do this project in service to the country and to communities. A few words about the university. This year is a very special year for the university. I studied մեր 25-ամյակն է եւ տարբեր արետներով տոնում ենք եւ հիշում ենք, ուրեմն շատ ուրախ եմ նաեւ, որ 25-ամյակին հասել ենք այնտեղը, որ կարևոր այսպես աշխատանքներ են արվում մեր համալսարանի մեջ. So I'm very pleased that in the year of 25th anniversary of the university, we have projects such as this that are important for the country and contribute for the well-being of the people in Armenia and advancement of the country. A word of appreciation for all those organizations that were helpful in setting up and supporting the Center for Responsible Mining. Շնորհակալություն բոլոր այն կազմակերպություններին, որ օգնել են այս կենտրոնի ստեղծմանը. One Armenia, I believe, was one of the organizations that helped with the crowdfunding. Organization for Security and Cooperation Europe, OSCE, correct? Alan was responsible, provided funding for the equipment. The British Embassy and the American Embassy was helpful in setting up and encouraging the funding for this center. So I'm sure I did not list all of them, but Alan will be more comprehensive. So I'm very thankful to all of them for supporting and making it possible for the university to do this project. Շնորհակալություն։ Եվ հաջողություն այս ընթացքին։ Հիմա խոսքը տանք մեր հարազատ գործընկեր նախարար Սիմոն Պապյան։
Այսօր մեզ պետք է ներկայացնեն 3 մարզերի 10 համայնքներում իրականացված մշտադիտարկումների արդյունքները։ Ասեմ, որ կենտրոնը այս աշխատանքները իրականացնելուց սերտ համագործակցել է բնապահպանության նախարարության համապատասխան ստորաբաժանումների հետ եւ ես դրա համար շատ շնորհակալ եմ։ Արդյունքների հետ կծանոթանանք, կտեսնենք, որ մեղմ ասած շատ մտահոգիչ է։ Եվ դա այսօրվա այդ արդյունքները, որ ձեզ ներկայացնել են, ցույց են տալիս, նույն երկար տարիների իհարկե փնթի գործունեության արդյունք է եւ արդյունավետ վերահսկողության բացակայության արդյունք է եւ այսօր այդ պատճառով դժում է իհարկե առաջերտին մենք այն ժամանակ թիրախնդրեցինք դպրոցները եւ մանկապարտեզները բաց պատճառով որ տեսնենք ինչպիսի վիճակ է այն շրջակա միջավայրում, որտեղ ապրում են, աշխատում են եւ սովորում են մեր երեխաները։ Եվ կտեսնենք, որ վիճակը լավ չի։ Ինչ պետք է իմ կարծիքով մենք այստեղ անենք։ Իհարկե հետևանքները պետք է ինչ-որ ես հույսով եմ, որ այսօր հակառակում էլ կա ձեր քննարկումների արդյունքում կոնկրետ առաջարկություններ ունեն, թե ինչպես պետք է հաղթահարել այդ իրավիճակը եւ հետևանքները, բայց իմ կարծիքով առաջնահերթ մենք ուշադրություն պետք է դարձնենք այն պատճառներին, որոնք առաջացրել են այսօրվա այդ խայտառակ իրավիճակը։ Եվ այստեղ ինձ թվում է լիազոր մարմինները արդեն չեն կարող չայլամի դերում հանդես գան, ասելով որ տվյալներ չունեն եւ չեն կարող կողմնորոշեն, փաստորեն այսօր հստակ այդ մշտադիտարկումները ցույց են տալիս ուղիղ կապը երեխաների առողջության եւ շրջակա միջավայրի վիճակի միջև։ Եվ ես կարծում եմ հատկապես պատճառների հաղթահարման գործում լուրջ դերակատարում պետք է ունենա լիազորված մարմինը, որը ընդերք օգտագործման բնակավարն է կառավարում, ես չգիտեմ այսօր ներկայացուցիչները կամ թե չէ, դա էներգետիկ ենթակառուցվածքների եւ բնական պաշարների նախարարությունն է եւ իհարկե համատեղ բնապահպանության նախարարության հետ եւ առողջապահության նախարարության հետ պետք է կտրուկ քայլեր ձեռնարկեն, որ կարողանան իրավիճակը շտկել։ Եվ այդ քայլերը ես տեսնում եմ գործընկերային դաշտում։ Առանց ընդերք օգտագործողների ներգրավման այս աշխատանքներին, առանց համայնքների տեղական ինքնակառավարման մարմինների ներգրավման այս աշխատանքներին մենք դժվար թե լավ արդյունքներ ունենանք։ Գիտեք, այսօր էլ մետաղագները ընկնում են, շուկան ճիշտ այս վերջերս մի քիչ բարձրացել են եւ ընդերք օգտագործողների տնտեսական վիճակներում այդպիսի բարվոք չի, բայց միևնույն է այս հարցերը պետք է դրվեն եւ լուծումները ստանան։ Առաջին ուղղությունը այդ լուծումների դա օրենսդրական դաշտի կատարելագործումն է եւ այն բացերը, որ այսօր մենք ունենք օրենսդրական դաշտում, այդ պետք է փակենք։ Ուզում եմ ձեզ տեղեկացնեմ, երևի շատերը գիտեք, որ համաշխարհային բանկի աջակցությամբ այս վերջին 2-2.5 տարվա ընթացքում լուրջ փոփոխություններ կատարվեցին ընդերք օգտագործման բնագավառ դաշտում, մասնավորապես մտցվեց ընդերք օգտագործման թափոնի գաղափարը, որը բացակայում է մինչ այսօր 2014 թվականին եւ այս վերջերս հոկտեմբերի 2016 թվականին ընդունվեց ընդերքի օրենսգրքի մեջ մի մեծ փոփոխությունների փաթեթ, որով ըստ էությամբ, որ ուժի մեջ կմտնի մյուս տարի գարնանը, որը ըստ էությամբ ապահովում է այդ ընդերք օգտագործման թափոնների կառավարումը ամենայնպես իրավական դաշտը ստեղծում է դրա համար, մնում է, որ ասենք դա թղթի վրա չմնա եւ կյանքում իրագործվի։ Նույն համաշխարհային բանկի աջակցությամբ նույնպես մշակվել են բազմաթիվ ուղեցույցներ հենց ընդերք օգտագործման բնապահպանական խնդիրների լուծման ուղղված եւ հիմա այդ աշխատանքները շարունակվում են։ Սա մի ուղղությունն է, երկրորդ ուղղությունը, որ մենք համատեղ մեր գործընկերների հետ այլազորված մարմինների միջոցով պետք է անենք, դա պետք է մենք կարողանանք ապահովել պատշաճ վերահսկողությունը այդ
ընդերկօգտագործողների աշխատանքի նկատմամբ։ Ներկայումս արդեն 3-ից 4 տարի ավել ազգային ժողովում կառավարության կողմից ներկայացված մի նախագիծ կա, որը կարճ անունը ինքնահասկման մասին օրենք է կոչվում, որը ըստ էությամբ մտցնում է այն իրավական դաշտը, որ ինքը ներկօգտագործողը իր մոտ որոշակի տեխնիկական վերազինում անելով ինքնահասկման մոնիտորինգի տարրերը մտցնի իր, ասենք, օբյեկտում եւ դրա միջոցով հանրությունը կարողանա վերահսկի ինչքան են, ասենք, արտանետումները չափի մեջ ինչ չէ, նույնիսկ ինտերնետի միջոցով այն ինչ որ արվում է արտասահմանում մենք հեծանիվ չենք կորել ցավոք սրտի այդ օրենքի նախագիծը երկրորդից երրորդ ընթերցում չի անցնում ինչ պատճառներով որոշակի որտեղ շահերկանք ձեռ չի տալու որ այդ օրենքի նախագիծը անցնի չնայած այնտեղ անցում այն շրջաններ կա որ ասենք ներկօգտագործողներին ժամանակ տրամադրվում որ իրանք պատրաստվեն նախապատրաստվեն բայց ցավ սրտի մենք չենք կարողանում ընդհանուր հայտարարել գանք այստեղ ազգային ժողովի հետ որ այդ նախագիծը դրվի արդեն օրակարգում եւ քվեարկվի երկրորդից երրորդ ընթերցում սա շատ կարևոր նախագիծ է որը կօգներ այդ հսկման գործընթացը պահել տրանսպարենտ լինի եւ պահվի հասարակության ուշադրության կենտրոնում որ եթե այս նախագիծը անցնի որոշակի հարցեր նաեւ հետագայում կլուծվեն ինչևից է նաեւ մենք պետք է աշխատենք այսօրվա իրավիճակը շտկելու կոնկրետ այդ հետևանքների վերացման ուղղությամբ այստեղ մենք ունենք մի օրենք որը այսօր գործում է դա ընկերությունների կողմից վճարվող բնապահպանական վճարներն են այն համայնքներին որոնք ազդեցության ոլորտում են գտնվում այդ ընկերության գործունեության եւ ես խնդրեմ նախարարին որ համապատասխան ստորաբաժանմանը հանձնարարի եթե մենք այստեղ կոնկրետ առաջարկություններ տանք ինչպես ենք այդ հետևանքների մասնավորապես հողի արտադրության տեսանկյունից վերացնելու էքսպերտներ հետ առաջարկներ տան մենք ուղղակի համայնքներին խնդրենք մեղմ ասած այնպիսի ծրագրեր ներկայացնեն որը նպաստի այդ իրավիճակի շտկմանը ասենք չգիտեմ կամ հողը պետք է հեռացվի կամ ինչ-որ ձևով մշակվի որ ասենք երեխաները գոնե իրենց այն որտեղ սովորում են այդ միջավայրում նորմալ շրջակա միջավայր ունենան այսինքն ուղղությունները շատ են ես հույսով եմ ես իհարկե ձեզից ներողություն եմ խնդրում ես չեմ կարողանա ձեր հետ ամբողջ օր այսօր անցկացնեմ բայց մեր մասնագետները այստեղ են ինձ կփոխանցեն արդյունքները այս հանդիպման բայց ուզում եմ ասեմ որ մենք փորձագիտական մակարդակում են շատ անելիք ունենք եւ ակնկալում ենք ասենք կոնկրետ առաջարկություններ թե ինչպես կարելի է այս իրավիճակից դուրս գալ հաջողություն եմ ցանկանում ձեզ եւ ընդհանրապես եւ այսօրվա քննարկումների հույսով եմ որ կոնկրետ առաջարկներ կունենանք շնորհակալություն Շնորհակալություն Papyan ես անգլերեն խոսեմ եթե թարգմանություն պետք կան դեղական ջոկատներ կան խնդրեմ Ներիկ չեն կարող ես իջեցնել Let me start. Welcome everyone to the American University of Armenia. On behalf of the AUA Center for Responsible Mining, I want to thank each and every one of you for being here. This event is bringing to a close the first attempt that our center has had to test and monitor environmental health of mining communities. While this was our center's first such initiative, it is my hope that we will be able to do this continually, and I should also point out that it's not the first such effort at the American University of Armenia, and certainly not the first in Armenia. Our School of Public Health has done similar monitoring over the past several years. Going back to the late 90s and early 2000s, my predecessors, Drs.
Robert Kurkchian and Charles Dunlop had also done similar work, although specifically on communities, not as wide scale as we have done it. Our School of Public Health has done a wider scale, but not specifically focused on schools and kindergartens, although they've tested some schools and kindergartens, but not as systematically in every community. So our work supplements and complements a lot of the good work that has come before our efforts. We tried to build on all of these works. The project, which launched in 2015, set out to conduct testing in 5 communities. However, we ended up testing soil and drinking water in 10 communities. Sorry, we can't control ourselves. In these 10 communities, we decided to focus on kindergartens and schools, 25 kindergartens and 27 schools in total. While Liana will present the details of our findings, let me give you the broad overview of what we have learned from the past year and a half of work. Fortunately, we did not find any problems in the drinking water in those communities that we tested at the time that we tested. That's probably because a lot of the drinking water sources are upstream from potential points of pollution, and many have, we found out some of these communities have newer piping system for water supply, so the problem, the chance of leakage of pollutants into the water supply is minimal. We have not tested irrigation water, so we don't have things to say about irrigation water, but we recommend that attention be paid to this because irrigation water is one of those things that is vulnerable in these communities because they're not often protected in the same way that drinking supply water is. We found problems in schoolyards, some of the schoolyards, which was a cause for concern for us. Our recommendations for those schools has been at the very short term to cover these sites with rubber matting or similar materials and to make sure that these surfaces are washed on a weekly basis based on some of the international research we've looked at. It's best to do it on a weekly basis. We also found out that, we also know that a lot of air monitoring is not conducted in these communities. So monitoring of air is also important because different paths of bodies being exposed to the harmful metals. Soil is one path, water is another, air is another. So we have only tested for soil, and we've only tested for drinking water. So there's the irrigation water and air is still untested. One of the other important things, and I think it's an important finding, is that Armenia's regulation on soil standards is very confusing, and in some respects, some of the versions of the regulation are very strict. And this is a problem. We found that Armenia, which uses in one of its codes, the Public Health Ministerial Orders, which governs a lot of the decision-making on soil standards. Armenia's soil standard is basically copy-paste of the Russian standard, which comes from mostly the Soviet legacy, with a little bit of updating. But we found out this is among the most stringent, the most strict standards in the world. And you might say, well, that is good, that is very strict. Well, actually, we think it's not. Because when you have a standard that is very strict, what ends up happening is that no one takes the standard seriously. And everything becomes polluted, according to the standard. And so it also is, that also poses the risk that mining companies could say, well, look, everything is polluted. Why are you holding me responsible for a small variation in the samples that you found? So we think, and it turns out also there are other parts of Armenian regulations that have more internationally best practice-based standards, and they're in conflict. These two standards are in conflict. So our recommendation has been to make sure the Armenian government takes on the task of harmonizing internally the Armenian regulations and also benchmarking it against international best practice.
And finally, we do strongly recommend that this kind of monitoring continue to happen. The kind of soil and water and air monitoring that we've had. So I need to take this opportunity to also thank a lot of organizations and people who have been helpful in this process. The project was made possible with the cash contribution of One Armenia's crowdfunding campaign, Let's Protect Armenia from Toxic Pollution. The British Embassy also came in with cash contributions. There were several private donors, including the Akopians, who were the sponsors of our center. And the tireless efforts of the former U.S. Ambassador, John Heffern, who went all out in trying to get people to donate money and time to this initiative. Equipment was donated by the Organization for Security and Cooperation in Europe, the Yerevan office, and I know Gohar Bazinian is here, thank you. The United Nations Development Program also donated some equipment to us. I also have to recognize the invaluable input we had from our technical advisory board, which gave us independent scientific advice. This board has 3 members. Robert Kurkchian, again my predecessor at the Akopian Center, one of my predecessors, is now principal scientist and project manager at Tetra Tech, a giant environmental firm, global environmental firm based in California. Dr. Natela Mirzoyan, one of our scientists at the Akopian Center, and Dr. Gagik Melikian from California State University of Northridge. They've all provided invaluable input. I should also point out that the Ministry of Nature Protection has been a very supportive partner in our effort. We've been in touch, as Mr. Papyan said, with him from the beginning. I've also brought this up with our current minister, Mr. Arsvik Minasyan, who have provided their unwavering support in advancing such work. All the Marspetarans and municipalities were also very supportive, and the village authorities. We had to get permission to enter schools and kindergartens because they belong to either the Marspetaran or the local municipality, and we didn't want to go guerrilla style, go take samples and run out, because we believe that this effort has to be a collaborative, cooperative, and a long-term effort. So it's not a one-off thing we hope this will do. And to our delight, I would have to say, a lot of the communities were very open and very supportive for us to come into their schools and kindergartens and take samples. They actually were very encouraged and encouraging, because this can help actually in their application to receive some of the environmental funds that Mr. Papyan was talking about. I have, in closing, I have to say that a great number of people from within our Akopian Center for the Responsible Mining team worked on this project. Karin Papyan from the beginning helped us with selecting equipment. Ruzana Grigorian helped with development of sampling and testing protocols. Lena Nazarian, who did the initial research on the mining communities, selecting the ones we focus on and working with communities to conduct the tests and review results. There's a lot of communication back and forth with communities to get permissions and eventually report the results. Liana Markarian, who oversaw the final development of our protocols, managing our independent verification through third-party labs. A lot of our results were sent to third-party labs to get verified, to make sure our results are also, we kind of trust our own results. And then Vartan Hayrapetyan, who spent many days in the field collecting samples in soil, water, and soil and water, and testing them in our lab on a few occasions. He also supported integrating work-study students and interns, Sara Azarian and Laura Abramian. All of what we've produced is on the internet. So I encourage you to go. There's this website, crmaua.am, independent monitoring. There's both English and Armenian versions here. And all of the reports that Liana will talk about later are here, both in Armenian and English versions. And if we go back, the data and maps of mining communities is there. Information on our technical advisory board is there. And the permissions from local communities, the protocols we used to sample,
You can review them and you can criticize them for our protocols, but these are very important documents to make sure what we've done is scientifically rigorous and valid. So with this, I want to thank all of you again for coming, and I want to turn it over to Anahit Kalistian from One Armenia, who has a couple of words to say with their, I think for them it was an unprecedented partnership to raise this amount of money that they did for us. So we're very glad that they did, and thank you, Anahit. Look forward to your thoughts. Hi everyone, I'm also going to continue in English, sorry. Firstly, thank you for holding this event and thank you for everyone who's attending today. One Armenia has been in existence since 2012, so we're now 4 years old, and we actually took on this campaign in 2014. Unfortunately, none of the people who work for One Armenia today were involved with this campaign, but we've continuously heard about the successes of how popular it was among our 100,000 plus community. And we've constantly had people asking us about the results of this campaign, so we're very happy to be here today and to be able to have our little contribution to this event. It was an unprecedented campaign for us. It was the largest amount we'd ever raised. It was just under 30,000, and we actually got more funding than expected by a few $1,000s, which actually shows the amount of interest and commitment that our community had for this project. It's the only environmental project that we've also fundraised for, but it's of utmost importance as everything else that we do is impacted by environmental issues. So the focus of our organization now is on agriculture and tourism, and the effects of irresponsible mining can impact these sectors. So to have independent research done by AUA is of utmost importance to us and to our community, who are constantly looking at everything that we're doing and constantly looking to find accessible information. One of the things that One Armenia does is digital marketing, and we bring sometimes complicated information into infographics, thanks to our art director who's sitting in the audience today, and I hope, Alen, you'll be able to share the infographic with everyone later. If you saw the video at the beginning, we produced that kind of thing as well to engage our audience so that they maintain their interest in everything that's happening in Armenia and this particular research as well. One Armenia's focus is on transparency, and we believe that independent monitoring of mining practices contributes to that transparency and makes something which may be somewhat hidden more visible to not just us and our community who have donated, but actually, more importantly, the communities themselves. We believe that knowledge is power, and by providing these communities with the knowledge, they can actually empower themselves. I'd like to say thank you to the 300 people who donated to this campaign and actually made it possible. The One Armenia team just does the work on the ground, but it's only made possible through the donations that we receive from our community. Like I said, our community is 100,000 strong, but the 300 people who donated absolutely made this campaign possible, and their interest hasn't gone down at all. And we hope that through this event and through the infographics and everything that we share, we can bring more light to the issue and engage even more people to pay attention to what's happening in Armenia. And we really look forward to hearing about the results of this research today. And we will continue to share this kind of information with our community and everyone who's paying attention to Armenia right now. Thank you to AUA for doing this. It's been a wonderful partnership with you, and we hope to have more projects with you in the future. And thank you for taking the initiative to do this research. It's actually fantastic to know it, and we can't wait to share this with our audience and make sure that more people do pay attention to it with the current affairs of the country at the moment. I'd like to also say thank you to the One Armenia team, who constantly strive to share this kind of information, make it accessible to everyone. It's been a learning process for us to find out about all the heavy metals in the soil and luckily not in the water. So it's a continuous learning process for us, and we are very, very happy to be involved. So thank you very much, everyone.
Հարգելի հյուրեր, թույլ տվեք ներկայացնել մեր կողմից ստացված արդյունքները։ Կներկայացնեմ Հայաստանի 10 համայնքների, մանկապարտեզների և դպրոցներից վերցրված հողի և ջրի ուսումնասիրությունների տվյալները։ Ուսումնասիրությունները իրականացրել ենք Հայաստանի 3 մարզերում 10 համայնքների համար, այդ 3 մարզերն են Արարատը, Լոռին, Սյունիքը և համապատասխանաբար Արարատ, Ալավերդի, Աղթալա, Ագարակ, Կապան, Կաչարան քաղաքները, Արմանիս, Արցվանի, Կաճանան, Սյունիք գյուղերը։ Ուսումնասիրությունների ընթացքում ուսումնասիրվել են, դիտարկվել են 25 մանկապարտեզներ և 27 դպրոցներ։ Դպրոցները ընդգրկել են միջնակարգ և հիմնական դպրոցները։ Այս տարածքներից ընդհանուր առմամբ վերցրվել է 256 հողի նմուշ և 47 ֆոնային նմուշներ համեմատության համար։ Հողի նմուշները տեղում հիմնականում վերցրվել են խաղահրապարակներից, ծաղկանոցներից, այն հողատարածքներից, մանկապարտեզ և դպրոցի տարածքներից, որտեղ երեխաները անմիջապես առնչություն ունեն։ Վերցրված նմուշները բոլորը մուտքագրվել են համապատասխան ձևաթղթերում, քիչ ավելի ուշ այս ձևաթղթերի մասին ավելի մանրամասն կխոսենք։ Տեղում որոշվել են pH-ը, հողի ջերմաստիճանը, արձանագրությունները տեղափոխվել են լաբորատորիաներ և նմուշները հատուկ պայմաններում նույնպես համարակալված լաբորատորիաներ են տեղափոխվել, որտեղ դրանք մշակվել են, չորացվել լաբորատոր պայմաններում և համապատասխան լուծույթներով լուծելուց հետո Metalizer Deluxe HM 2000 սարքի միջոցով որոշվել են։ Այս սարքը հնարավորություն է տալիս հողում որոշել 5 մետաղի պարունակություն, որոնք են արսենը, պղինձը, կադմիումը, սնդիկը և կապարը։ Ջրի հետազոտությունների համար այստեղ մենք վերցրել ենք խմելու ջրի նմուշներ և համայնքներին կից մակերևույթային ջրի նմուշներ։ Ընդհանուր առմամբ վերցրել ենք Արարատ, Ալավերդի, Աղթալա, Արմանիս, Կաճարան, Կապան համայնքներից 10 խմելու ջրի նմուշներ։ Մյուս համայնքներում, քանի որ ջրամատակարարումը այնտեղ ժամային գրաֆիկով է իրականացվում, մեր այցելության ժամանակ ցավոք հնարավորություն չենք ունեցել հոսող ջրի ծորակից վերցնել այդ նմուշը, իսկ հավաքված ջրի նմուշում մետաղների պարունակությունը մեզ սխալ ինֆորմացիա կտար։ Այդ պատճառով 3 համայնք դուրս է մնացել խմելու ջրի հետազոտությունից։ Այստեղ նշենք, որ Սյունիք համայնքը Կապանի նույն ջրամատակարարումն է իրականացում և այս Կապանով նշելով մենք Սյունիք համայնքը ներառել ենք։ Իսկ մակերևույթային ջրի նմուշները վերցրել են Արցվանիկ, Կավարդ, Կարճևան գետերից և Ողջի գետի մի քանի դիտակետերից։ Նույնպես ջրի նմուշները դաշտային սառցարանով տեղափոխվել են լաբորատորիաներ, որտեղ Metalizer նույն սարքերով, Metalizer Deluxe և մետալոմետրով որոշվել են մետաղների պարունակությունները։ Այս երկու սարքերի օգնությամբ այստեղ մոտ 12 մետաղի որոշման հնարավորություն է մեզ ընձեռվել։ Որոշել ենք արսեն, կադմիում, պղինձ, կապարը, սնդիկը, ցինկը, մանգանը, ալյումին, բոր, խրոմ, երկաթ և նիկելի պարունակությունները։ Բոլոր մեր կատարված ուսումնասիրությունները և արձանագրությունները, ուղեցույցները կազմվել են համապատասխան միջազգային ISO և EPA ստանդարտներին համապատասխան, կազմվել են 3 տիպի ձևաթղթեր և ուղեցույցներ։ Ձևաթղթերը ընդգրկում են հողի և ջրի նմուշարման և հետազոտման այդ ընթացակարգերը, ընդգրկում են նաև ֆոնային տվյալների որոշման համար ուղեցույց, որը մեզ հնարավորություն է տվել ավելի մանրակրկիտ ձևով ընտրել, թե ինչ ֆոնային տարածքներից պետք է նմուշարումներ և հետազոտություններ իրականացնել։ Այս փաստաթուղթը նույնպես ունի միջազգային հիմք և ըստ դրա մենք ուսումնասիրություններ էինք արել մինչև 5-10-20 սանտիմետր խորության հողի շերտերից։ Նմուշները վերցրվել են, տեղափոխվել լաբորատորիա, սակայն մեր այդ հետազոտությունները ցույց տվեց, որ այստեղ մենք ավելի
ֆոնդային կոնցենտրացիայի որոշման համար ավելի խորը եւ լուրջ հետազոտությունների կարիք կա, ավելի շատ նմուշներ վերցնելու եւ մինչեւ 50 սանտիմետր խորությամբ հողի շերտերից մետալների պարունակության որոշման համար։ Նաև ուղեցույց է կազմվել, թե ինչպես ստուգվի մեր ստացած արդյունքների որակը, Եվ այստեղ որակի համար նշեմ, որ սարքերը անցել են չափագրում Հայաստանի էկոնոմիկայի նախարարության ազգային չափագիտության ինստիտուտի կողմից, ձեռք բերված սերտիֆիկատները տրվել են 1 տարի ժամկետով, դրանք դրված են մեր կայքում, կարող եք ծանոթանալ, իսկ արդեն արդյունքների ստուգման համար 31 հողի նմուշներ տեղափոխվել են լաբորատորիաներ, համապատասխանաբար բնապահպանության նախարարության շրջակա միջավայրի վրա ներգործության մոնիտորինգի կենտրոնի լաբորատորիան, ընդգրկվել է առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի լաբորատորիան, ինչպես նաեւ անկախ լաբորատորիա Էկոատոմ ՍՊ-ին պատկանող։ Այս հետազոտության արդյունքները համեմատվել են մեր կողմից ստացված արդյունքներում։ Նշեմ, որ ուղարկված նմուշները փակ համարակալումով են եղել, այսինքն լաբորատորիաները եւ մեր լաբորանտը, այսպես ասենք, ինքը տեղյակ չեն եղել, թե որ նմուշների մասին է խոսքը, այստեղ մենք ապահովել ենք լրիվ որակի ստուգում, արդյունքները նույնպես ամեն համայնքի համար յուրաքանչյուր հաշվետվության մեջ բերված են, իսկ այս ձևաթղթերն ու ուղեցույցները կարող եք ավելի մանրամասն ծանոթանալ հետևյալ հղումով։ Ստացված արդյունքները համեմատել են Հայաստանում եւ միջազգային պրակտիկայում գործող մի շարք հողի ստանդարտների հետ։ Այստեղ մեր մոտ խնդիր առաջացավ համեմատության ժամանակ կան Հայաստանում 2 ստանդարտներ, մեկը առողջապահության նախարարի կողմից հրամանով համար 1 հրամանով ընդունված ստանդարտներն են, մյուսը կառավարության կողմից 92 հրամանն է, որոշումն է, որով կտեսնեք բավականին տարբերվում են ստանդարտները, ինչպես նաև ընդգրկել ենք մի շարք եվրոպական երկրները, Ռուսաստանը, Կանադան, Ամերիկայում գործող EPA ստանդարտները եւ Չինաստանի ստանդարտները, բավականին լայն տիրույթ է ստանդարտների, այստեղ բացի արսեն, կադմիում, պղինձ եւ կապար եւ սնդիկից համեմատություններ ենք տարել ստանդարտների համար նաեւ մյուս մետալների եւ կտեսնեք բավականաչափ մեծ տարբերություն են եղել եւ մեր արդյունքները, որպեսզի ավելի հասկանալի եւ պարզ լինեն, ակահ տոկվածություն չկա, համեմատվել են ոչ միայն Հայաստանի ստանդարտներով, այլ նաեւ բոլոր այս միջազգային ստանդարտներով։ Խմելու ջրի համեմատությունները տարել ենք Հայաստանում գործող խմելու ջրի նորմատիվներով 876 հրամանը առողջապահության նախարարի, ինչպես նաև համեմատել ենք EPA ստանդարտները խմելու ջրի եւ համաշխարհային առողջապահական կազմակերպության կողմից ընդունված ստանդարտների հետ, այստեղ ավելի, եթե տեսնեք, տարբերությունները չնչին են կազմում, որոշ մետալների համար նույնիսկ նրանք համընկնում են։ Իսկ մակերևութային ջրերի գնահատումը իրականացրել ենք Հայաստանում գործող յուրաքանչյուր գետավազանի համար կազմված ֆոնդային տվյալներով եւ գնահատվել է որակի դասը։ Ընդհանուր առմամբ մեր կատարված ուսումնասիրությունների արդյունքում եզրահանգել ենք հետևյալ հիմնական արդյունքները դուրս ենք հանել, արսենի համար, արսենի պարունակությունը հողում բոլոր 10 ուսումնասիրված համայնքներում մտահոգության տեղիք են տալիս, նրա առավելագույն կոնցենտրացիաները գերազանցվել են Նիդերլանդների, Գերմանիայի, Ֆրանսիայի, Շվեդիայի, Կանադայի եւ EPA նորմատիվները։ Կադմիումը մտահոգություն է առաջացրել միայն Ալավերդի քաղաքում, որտեղ նրա առավելագույն կոնցենտրացիաները գերազանցել են Նորվեգիայի եւ Բելգիայի կողմից ընդունված ստանդարտները, այստեղ նշված են, թե քանի անգամ են դրանք գերազանցում։ Պղինձը արսենի նմանապես բոլոր համայնքներում մտահոգության տեղիք է տալիս եւ գերազանցել է Բելգիայի, Նիդերլանդների, Ֆրանսիա, Շվեդիա, Նորվեգիա, Կանադա, USEPA ստանդարտները։
Հաջորդը կապարը հիմնականում մտահոգության տեղիք է առաջացրել Լոռու մարզում, Ալավերդի, Աղթալա, Արմանիս համայնքներում, որտեղ նրա առավելագույն կոնցենտրացիան գերազանցել են նույնպես գրեթե բոլոր մեր կողմից ուսումնասիրված միջազգային ստանդարտները, սակայն քանի որ կապարը համարվում է բավականաչափ տոքսիկ մետաղ, մյուս համայնքներում նույնպես անհրաժեշտ է պարբերաբար շարունակաբար կատարել կապարի ուսումնասիրությունները։ Սնդիկը մտահոգության տեղիք է առաջացնում Աղթալա Արմանիս համայնքներում, որտեղ այն գերազանցել է Շվեդիայի և Նորվեգիայի նորմերը, մյուս համայնքներում ինքը բավականին ցածր է եղել, իսկ Սյունիքի մարզում վերցրված հողի նմուշներում սնդիկը ընդհանրապես չի հայտնաբերվել։ Ուղարկված 31 նմուշները որակի ստուգման նպատակով այլ լաբորատորիաներ այդ նմուշները ուղարկելու արդյունքում, այնտեղ մասսպեկտրոմետրիկ եղանակով հնարավոր էր եղել 26 մետաղի ուսումնասիրություններ կատարել և այդ ուսումնասիրության արդյունքներով պարզ է դարել, որ ոչ միայն արսենը, պղինձը, կապարն է սնդիկն է մտահոգության տեղիք առաջացնում, այլ նաև խրոմը, կոբալտը, նիկելը, ցինկը, մանգանը և ծարիրը նույնպես հողում գերազանցել են մի շարք միջազգային ստանդարտներ, դրանք են Շվեդիան, Նորվեգիան, Կանադան և հետագա ուսումնասիրությունների ժամանակ ցանկալի կլինի, որ այս մատաղները նույնպես ուսումնասիրվեն, քանի որ նրանց պարունակությունը նմանապես բարձր են դիտվել։ Ջրի ուսումնասիրությունների արդյունքներով եզրահանգել ենք հետևյալ տվյալների, խմելու ջրում ուսումնասիրված 12 մետաղները իրենց կոնցենտրացիաները ցածր են եղել, բոլոր նորմատիվներով դիտարկվելով և մտահոգության ոչ մի ահազանգ մեզ չեն տվել, սակայն գետերում պատկերը այլ է, այստեղ Կարճևան, Արսանիկ, Կավարդ գետերի ջրերի նմուշները ցույց են տվել, որ այդ ջրերը 5-րդ վատ որակի են համապատասխանում պայմանավորված ծանր մետաղների պարունակությամբ, ինչպեսիք են երկաթը, նիկելը, բրինձը, խրոմը, մանգանը, ողջի գետի վերին և միջին և ստորին հոսանքներում ջուրը համապատասխանել է հիմնականում միջին և անբավարար որակի դասերին պայմանավորված բրինձի և մանգանի պարունակություններով։ Ալենը արդեն բավականին համառոտ նշեց մեր առաջարկությունները, կարճ արագ հիշեցնեմ ձեզ մեր կողմից կատարված առաջարկությունները, որ հարկավոր է խաղահրապարակների մակերեսային հողի շերտը ծածկել ռետինե ծածկով կամ այլ տիպի ավելի կոշտ լվացքաունակ մակերեսով, որը հնարավոր կլինի պարբերաբար լվանալ ջրով։ Մյուսը հարկավոր են վերանայել Հայաստանում գործող հողի ստանդարտները և դրանք համապատասխանեցնել միջազգային լավագույն փորձին, նմանատիպ աշխատանքները շարունակական դարձնել, կրկնելով առնվազն 2 տարին մեկ անգամ, ինչպես նաև ընդլայնելով ուսումնասիրվող մետաղների շարքը, այստեղ նաև ցանկալի կլինի, որպեսզի կազմվի հողի որակի տվյալների բազա և մեր կողմից կատարված այս ուսումնասիրությունները որպես ելային տվյալ կարելի է օգտագործել, ինչպես նաև ավելի խոր ուսումնասիրություն անել ռոկման ջրի համար, պարզելու համար նրանց պիտալերությունը, արդյոք կարելի է այդ ջուրը օգտագործել ռոկման համար, թե դա թունավոր է։ Եվ մեր ավելի մանրամասն յուրաքանչյուր համայնքի համար կատարված մեր աշխատանքները արդեն Ալենը ցույց տվեց մեր կայքում հասանելի են, կարող եք ներբեռնել, երկլեզու են, հայերեն և անգլերեն տարբերակով։ Այսքանը շնորհակալություն, եթե կան հարցեր, սիրով պատրաստ եմ պատասխանել։ Առողջապահության նախարարություն, այս օգնականով Առողջապահության նախարարություն հիվանդությունների վերահսկման կանխարգելման ազգային կենտրոն։ Դուք նշեցիք, որ ձեր հողի հետազոտությունները կատարվել են ազդակիր համայնքներում, այսպես ասած, իսկ ընդհանրապես մաքուր տարածքներում, ոչ տեխնացին տարածքներում, օրինակ ասենք Դիլիջան քաղաքում, դուք արել եք հողի հետազոտություն և ինչ տվյալներ ունեք։ Եվ երկրորդ բանը, որ կուզենայի միանգամից ասել, ինչ վերաբերում է հողի որակի ստանդարտներին, ճիշտ ասած մենք կիսում ենք ձեր կարծիքը, որ հողի վերանայելու կարիք կա, ուղղակի այստեղ մի փոքր խնդիր կա, որ մենք հանդիսանալով երաթամետ երկիր,
մեր նորմերը ինչ որտեղ համապատասխանում են ռուսական նորմերին, կարելի ասել նույնն է թարգմանած եւ դրա վերանայելը խնդիրներ կարող առաջացնի, որովհետեւ մենք պիտի ունենանք ԵԱՏՄ երկրներում համենայն չափորոշիչները, բայց ձեր գրավոր առաջարկը եթե լիներ հողի ստանդարտների վերանայման, մենք շատ ուրախ կլինեինք եւ կփորձեինք վերանայել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ինչ վերաբերվում է առաջի հարցին, կոնկրետ այս փուլում մեր ծրագրի շրջանակներում միայն հանքարդյունաբերության կից համայնքներին ենք անդրադարձել, ուսումնասիրություններ այդ 10 համայնքների համար ենք իրականացրել, ինչ վերաբերվում է Դիլիջանի կամ այլ մյուս ոչ հանքարդյունաբերական համայնքներին, ուսումնասիրությունների տվյալներ ցավոք չունեն, սակայն հուսանք, որ նմանատիպ հետազոտությունները շարունակական կլինեն եւ կարելի է արդեն համեմատություն տանել տարբեր համայնքների միջև, իսկ ողջունում եմ, որ դուք նույնպես մտահոգություն եք առաջքաշում հողի ստանդարտների հետ կապված եւ իհարկե փորձենք գրավոր ձևով կդիմենք առողջապահության նախարարություն։ Կներեք, չկարողացամ ասեցիր մեր background level չափումների վերաբերյալ, չէ՞։ Ահա, մենք նաև նշեմ, որ հանքարդյունաբերության համայնքի համար կոնկրետ ֆոնային տվյալ որոշելու ընտրել են քաղաքի ներսում եւ քաղաքից բավականաչափ հեռավորության վրա տարածքներ, այնտեղ մենք որոշել ենք ֆոնային կոնցենտրացիաները, համեմատությունները նույնպես յուրաքանչյուր համայնքի համար տրված է հաշվետվություններում, դա էլ կարող եք ծանոթանալ։ Կանե Շանազարյան, բնապահպանության նախարարության շրջակա միջավայրի վրա ներգործան մոնիտորինգի կենտրոն։ Ինչպես դուք նշեցիք, ձեր հողի նմուշները զուգահեռաբար ուղարկվել են 4 լաբորատորիաներ։ Խնդրեի պարզաբանեիք, ասենք ինչ եզրակացություններ եք հանգել ձեր այդ արդյունքներում, ինչպիսին է եղել այդ համեմատությունը եւ արդյոք համադրելի են եղել ձեր այդ 4 լաբորատորիաների կողմից ստացված արդյունքները, որտեղ ըստ ձեր տվյալների բավականին մեծ տարբերություն կա մետաղների դեպքում, այդ դեպքում որ լաբորատորիային եք վստահում ձեզ, թե 4-ից որևէ մեկին։ 3 լաբորատորիա ենք ուղարկել, մեկը բնապահպանության նախարարության, մենք 4-րդ լաբորատորիան ենք, առողջապահության եւ էկոատոմման կախ լաբորատորիային, տվյալները հաշվի առնելով, որ մեթոդապես բավականաչափ տարբեր մոտեցումներ են ընտրվել, մեր լաբորատորիայում ավելի պարզ մեթոդով է որոշվել, էկոատոմում եւ էկոմոնիտորինգի տվյալներով մասսպեկտրոմետրիկ եղանակ են գրվել, իսկ առողջապահության նախարարությունում ատոմնարսորցիոն եղանակով է որոշվել, բավականին տվյալների մեծամասնությամբ բավականին համահունչ են, տարբերությունները հաշվի առնելով մեթոդների այդ չափման տիրույթի սխալները բավականաչափ մոտ արդյունքներ են ստացում, կան նմուշներ, որոնք կրկնվել են մեր մոտ նույնպես այդ անալիզները համեմատությունից հետո, ավելի մանրամասը, այսպես տոկոսայինով չեմ կարող ասել, քանի տոկոսով են դրանք մոտ, քանիսով տարբեր, ավելի մանրամասը պարզ յուրաքանչյուր համայնքի համար մեր հաշվետվություններում տրված են։ Եվ այնտեղ մեկ համայնք կա, որ մեծ խնդիր ունենք Արմանիս համայնքն էր հիմնականում այո խնդիրը տալիս։ Այստեղ ասեմ, որ մոնիտորինգի կենտրոնի եւ առողջապահության նախարարության տվյալները շատ չեն տարբերվում, մյուս 3 լաբորատորիաները կախված իհարկե նմուշի տեսակից նույնպես։ Մեր մոտ հիմնական խնդիրը Արմանիս համայնքն էր առաջացրել, այնտեղ բավականաչափ բարձր պարունակություն էր կապարի դիտվել, որը մեր մոտ նմուշներում չեն կարող խառնաշփոթ էր եղել, բայց տվյալները նորից վերանայել ենք։ Խնդրեմ ուրիշ հարցեր։ Այսպես մենք պայմանավորեցինք, որ մեթոդիկաները adekvat կանենք լոկ կա։ Չէ, բայց բավականին մեծ տարբերություն կա, ասենք։ Արմանիս համայնքի համար համաձայն եմ, այդտեղ բավականին մեծ են, բայց կա։ Այստեղ ձեռքից պահանջի համար 2 լաբորատորիայի համեմատությունը 50 Մի հատ բան արեք թարգմանվի, էլի, մի հատ բան արեք։ Օրինակ պահանջի համար Քաջարան քաղաքի ձեր լաբորատորիայի եւ մոնիտորինգ կենտրոնի արդյունքները 50%-ի տարբերություն են տալիս։ Նույն ձևով երկրորդ նմուշ, ասենք մեկ նմուշի նույնպես 50%-ի, էկոատոմի դեպքում 415 2283
Ասեմ, նմուշները ինքը հաշվի առեք նաև մեթոդիկան, որ տարբերություններ կան։ Առանձին նմուշների դեպքում իհարկե խնդիրներ լինում են, հատկապես երբ որ մետաղի պարունակությունը չափազանց բարձր է հողում ունում կամ չափազանց ցածր։ Այդ երկու դեպքերի դեպքում էլ տարբերությունը բավականին մեծ է ստացվում, իսկ մնացած տվյալները եթե նայեք, իրենք բավականին մոտ արդյունքներ են ստացվում։ Կան նմուշներ, որոնք նույնիսկ 10-որդական չափով են տարբերվում ստացվածները։ Լավ արդյունք ունեք Արսենի դեպքում, Արսենը բավականին համընկնում են արդյունքները, բայց մնացած մետաղները տարբերություններ ասում եմ, եթե նմուշում չափազանց բարձր է մետաղի պարունակությունը կամ ցածր, այդ դեպքում շեղումը ավելի մեծ է կազմում։ Կարող եք ավելի մանրամասն նայել, հարցը կարևոր հարց է։ Ալեն Ղարաբեկյան բնապահպանության նախարարություն կապարը, ինչպես գիտեք, ազդում է երեխաների մտային զարգացման վրա եւ կարևոր է, բայց կապարը չի կարող երկար տարածք ինքը իրան երթա։ Օրինակի համար ժամանակին, որ բենզինի մեջ կապար կար, եւ կապարը միայն տրասաների մոտերն էր հավաքվում։ Կան մոտ 15 տարի առաջ մեկ հատ ուսումնասիրություն էին կարել կապարի, որ հայ լույսի գործարանից ինչպես աշխատողներ տուն էին տանում կապարը իրաց հագուստի վրա։ Արդյոք այս կապարը, որ դպրոցներում դուք ասպեկտ գոյություն ունի, որտեղից են եկել, այսինքն այս օդից է եկել, որտեղ հեռու տարածք չի կարող էր տալ կապարը, բայց արդյոք կարող է պատահել, որ նաև հին ներկերի մեջի կապարն է, որտեղ հին ներկերի մեջ կապար կային եւ դպրոցներում էդի լուրջ հարց է։ Ինչ է այս հունքը, այս կապարի, որ դուք տեսել եք դպրոցներում։ Գիտեք, այս պահի ուսումնասիրություններով մեր աղբյուրը չենք պարզել ավտոդման, պատճառները բավականաչափ տարբեր կարող են լինել, ինչպես դուք նշեցիք, հին ներկերի օգտագործման համար ներկերից ավտոտրանսպորտից կարող է լինել, կարող է փոշու ձևով համայնքից տարբեր այնտեղ, օրինակ Արմանից քաղաքում, խաղահրապարակում այնտեղ պոչանքների հող էր բերվելեցնել եւ այդ պոչանքի հողից կարող էր անցած լիներ։ Դա մեր հետագա ուսումնասիրությունների համար ենք նախատեսում, որպեսզի պարզենք իրական աղբյուրը եւ աղբյուրից ինչ հեռավորության վրա է նվազում այդ մետաղների պարունակությունը եւ ինչ չափով է արդեն ի վերջո համայնքին հասնելով պարունակությունը հողում պահպանվում։ Դա ավելի մանրամասն հետագա ուսումնասիրությունների կարիք ունի։ Եթե կարողանամ մի ավելացում, եթե սխալ եմ ճիշտ է, ինձ միշտ այնտեղ օրինակ Ծուլարանի մոտ լինելը Ալավերդի քաղաքում ուղղակի կապ ունի։ Արդյոք Ծուլարանից դա չէ, երկրորդական էտապ է, բայց որ Ծուլարանի մոտի մանկապարտեզը ամենից աղտոտվածն էր։ Կապարի տեսակետ։ Կապարի տեսակետ։ Բոլոր մետաղների, բայց հատկապես կապարը, որ մտահոգիչ է։ Ես ուղղակի պարզաբանում անեմ, որ Հայաստանի Հանրապետությունում Վարդուհի Պետրոսյան, հանրային առողջապահության դպրոց, Հայաստանում կապարով ներկի խնդիրը արդիական չէ, քանի որ 21 թվականին Սովետական միությունը արգելել է օգտագործել կապար պարունակող ներկերը, հատկապես բնակավայրերում, միայն երկրաշարժից հետո, երբ որ առանց ստուգելու որոշակի տնակներ են բերվել, այդ տնակների վրա միայն երկրաշարժի գոտում որոշակի քանակությամբ եղել են կապար պարունակող ներկեր։ Ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետությունում սա խնդիր չէ։ Անուշ Գևորգյան Գեոպրոմայնի գողցը նախ ինձ հետաքրքրում էր, թե քանի անգամ եք դուք կատարել նմուշարկում։ Ես այնպես հասկացա, որ երևի մեկ, որովհետև ասիկ այն պահին, երբ գնացինք այնտեղ, ջուրը չէր գալիս։ Դա համարել մշտադիտարկում ինձ թվում է մի քիչ սխալ է։ Կարող եք համարել թեստ, բայց մի անգամ։ Երկրորդ հարցը։ Դուք խոսում եք հանքարդյունաբերության մասին Արարատի համայնք եւ ձեր հաշվետվության մեջ խոսում եք միայն ոսկու ֆաբրիկայի մասին, ասես այնտեղ չկա ցեմենտի գործարան։ Խնդրում եմ նշեք գոնե, որ այնտեղ կա այդ գործարանը, մարդկանց չի կարելի գցել թյուրիմացության մեջ։ Եթե դուք ուսումնասիրում եք միայն հանքարդյունաբերություն, դա չի նշանակում, որ մնացած արտադրությունները այնտեղ պետք է անտեսել։ Արարատի մեր հաշվետվության մեջ մենք նկարագրել ենք ցեմենտի գործարանը, իրենից եկող հնարավոր վնասները, նաև տվել ենք, թե օդ
օդի աղտոտվածությունը ինչպիսին է կախված արդեն այստեղ ցեմենտի գործարանից, կլինի թե այլ աղբյուրներից, բայց մենք նշել ենք, թե այնտեղ ինչ բնապահպանական խնդիրներ կա, ոչ միայն ոսկու այդ Արարատի ոչամբարի հետ կապված, բայց եթե մեր հաշվետվությունը նայենք Արարատի մարզին, այնտեղ ցեմենտի գործարանի մասին բավականաչափ տեղեկատվություն մենք տվել ենք, մեծ շեշտադրումը դնելով արդեն Արարատի այդ ոչամբարի վրա, գործարանի եւ ոչամբարի վրա։ Անդրադարձ կա, որ այնտեղ կա ցեմենտի գործարան, որ հնարավոր է ցեմենտի գործարանից է որոշ մետաղներ նաև հողը աղտոտեն, անցնեն փոշու միջով եւ հողը աղտոտեն։ Միած ստեղ հարց կա, հետո կգանցել։ Я Գրասենյակ Խազինյան Գոհար, շատ շնորհակալություն կատարված աշխատանքի համար եւ սա պետք է բոլորս հասկանանք, որ պիլոտային աշխատանք էր, խնդիրները առաջ քաշելու, ներկայացնելու լուծումներ փնտրելու նպատակով։ Իհարկե նաև շատ կարևոր է կանի կողմից բարձրացված հարցը, թե ինչ մեթոդով է արվում անալիզը։ Բայց այստեղ կարծես թե դա այդ սրությունը չունի, քան որ ակնհայտ է, որ աղտոտումը մի քանի անգամ գերազանցում է թույլատրելի սահմանը։ Եվ թվերի տարբերությունը էական նշանակություն չունի իր ազդեցության պարոշչության վրա։ Օգտվելով նրանից, որ Alen Amirkhanian-ը հիմա նաև հնարավորություն ունի քաղաքականության վրա ազդելու որպես խորհրդական բնապահպանության նախարարի, արդյոք մտադիր եք այս խնդիրները բարձրացնել քաղաքական մակարդակ, իհարկե սնորաբար չէ այստեղ, բայց այնուամենայնիվ միգուցե նախարարության հովանու ներքո հասկանանք ինչ է, չէ որ սա հետևանք է, չէ որ սա տարիների ընթացքում լիազոր մարմինների իրենց պարտականությունների թերացման, եթե չասեմ կոռուպցիայի երևույթ է, վերլուծելու, հասկանալու, կանգնեցնելու եւ այլ կերպ շարունակելու խնդիրը մենք այդ առումով ձեր կողքին ենք շնորհակալություն։ Շնորհակալություն, ես կարող եմ ստացնել, որ հաճախ խոսում ենք կամ խոսում ենք խոսել այս թեմաների մասին եւ կան հետաքրքրվողներ, ինձ թվում է պիտի զրույցը նաեւ տանել ավելի բարձր, նախարարությունից ավելի բարձր շրջաններում քննարկվի սա եւ կփորձենք դա անել նաեւ։ Հասմիկ Մկրտումյան, Զանգեզուրի բոնզամոլիբդենային կոմբինատ։ Թերևս դուք ձեր խոսքում նշեցիք, որ վերանայման կարիք ունեն հողի վերաբերող ստանդարտները, բայց ես կարծում եմ վերանայման կարիք ունեն նաև ջրի որակին վերաբերող ստանդարտների, նկատի ունեմ անկերովութային ջրերին, ինչու որովհետև թերևս կառավարության որոշումը դասակարգում է դրանք 5 որակի դասերին, սակայն վերլուծությունները ցույց են տալի, որ մեկ մետաղի պարունակությամբ կարող է գետի որակը լինել 3 կամ 4, մեկ ուրիշով երկրորդ կամ երրորդ։ Այստեղ արդեն հստակ ինչ որակի է պատկանում ջուրը, երբեմն խնդիր, այսինքն ոչ թե երբեմն, այլ մշտապես խնդիրներ առաջանում դասակարգմանը։ Ուստի կարծում եմ այստեղ պետք է մեկ հստակեցում մտցնել։ Եվ երկրորդ նկատառումս վերաբերում է Արծվանիկ եւ Քաջարան քաղաքների հաշվետվությանը, այնտեղ խոսք կար գրված ոռոգման ջրի վերաբերյալ, որ ասում են ոռոգման ջուրը բավականին պակաս է եւ դրա համար օգտագործում են արդյունաբերական ջուր։ Այստեղ կներեք չի ուզենա ձեզ հետ համաձայնել, որովհետեւ եթե չկա, դա չի նշանակում, որ պետք է օգտագործեն արդյունաբերական ջրի թափոնները եւ այդ դեպքում ուղղակիորեն պատասխանատվություն կրել, որ հանքարդյունաբերողը ազդում է որակի վրա, որովհետեւ ջրօգտագործման թույլտվությամբ սահմանվում է առանձին գոտի ոռոգման ջրի օգտագործման համար, ուստի կառաջարկեի, որպեսզի այս հետազոտության մեջ իրականացնել լրացուցիչ հետազոտություն, թե ինչու չի օգտագործում կոնկրետ ոռոգման ջրի աղբյուրները։ Դա եւ երկրորդ այնտեղ նաեւ կան որոշակի կարծիքներ, որոնք ասենք հնչեցրել են մտահոգություն օրուս կենտրոնը, սակայն նշված չի, թե արդյոք այդ աղբյուրները ճշտվել են, թե չեն ճշտվել։ Եվ նման, երբ որ մարդիկ կարդում են, կարող է իրոք մտահոգություն առաջացնել, ուստի եւ նմանատիպ շատ նկատառումներ կան, կխնդրեի, որպեսզի այդ տեղեկատվությունը, որ դուք օգտագործել եք հատկապես որտեղ նշում եք հավանաբար, մարդիկ կարող է այդ հավանաբարի մասին կարդան ու միանգամից խոճապի մատնվեն ու ստանան ավելի բացասական արձագանք։ Խնդրում եմ այս ամենը հաշվի առնել։ Շնորհակալություն։
Neil Stevenson, ZCMC. Just to give people some idea, we carry out a soil and water sampling program that is far more extensive than what you've done from both an elemental point of view and an air point of view. We have, at this point in time, probably over 700 water samples we've taken. And we're actually assaying for about 32 different elements. Not only just metals as you're doing, but we assay for cations, physical qualities, the lot. And generally, our results are pretty much in line with what you've reported. So there's no real surprises there. The question I do have is that we also do bacteriological analysis of water. And to me, that is a far greater health concern than the metal analysis. There are some severe cases of E. coli, fecal streptococci in the water samples in the rivers. And if they are being used for irrigation, then the potential contamination through the community could be significant. So maybe you should be expanding your program beyond what you're doing into other areas that have public health impacts. Thank you. Maybe we can tap into your data and work with them. Is that possible? Cannot promise that, yes. Steph, you have the microphone. I had a question about how the presence of heavy metal in soils affect agriculture, namely animals and vegetables and the people who eat them. Does like the presence of lead and mercury, how does that affect basically our whole food chain in Armenia? Շնորհակալություն հայերենով պատասխանեմ, այստեղ իհարկե յուրաքանչյուր մետաղի ազդեցությունը մարդու եւ տարբեր օրգանիզմների, կենդանի օրգանիզմների վրա տարբեր են, այստեղ մենք ունենք public health-ի ներկայացուցիչներ, որոնք իրենք ավելի մասնագիտացված են այդ ուղղությամբ եւ ձեզ ավելի մանրամասնորեն կարող են ներկայացնել, թե յուրաքանչյուր մետաղը ինչ ազդեցություն կթողնի մարդու օրգանիզմ, կենդանի օրգանիզմների վրա։ Լևոն Գալստյան, աշխարհագրագետ, հայկական բնապահպանական ճակատ քաղաքացիական նախաձեռնություն։ Ուրեմն մի հատ նկատառում ու մի հատ հարց ունեմ, էլի։ Ուրեմն քանի որ հարցեր հնչեցին, որ ես մշտակ դիտարկում չի, այլ ինչ-որ ակցիա է մի հատ մի գործնական, պետք է հիշեցնել, որ բազմաթիվ էսձև հետազոտություններ եղել են 2005 թվականից, ու ցավոք սրտի տվյալները, եթե այն թվականներից նայում ենք, բոլոր տվյալներն էլ փաստում են, որ կա խնդիր իրականում։ Ու հիմա պետք չի, ասենք, մտածել, թե եթե մի անգամ եք գնացել վերցրել այդ տվյալները, ուրեմն տվյալները կարող են սխալվել կամ այդ հողը կարող հետո մաքրվի ընդհանուր մյուս անգամ վերցնելուց։ Երկրորդ հարցը, երկրորդ խնդիրը նրանում է, որ մենք այսօր գիտենք, որ հանքարդյունաբերության ձեռնարկությունները իրականում իրենք ջուրը որ օգտագործում են տեխնիկական եւ իրենց ֆլոտացիոն process-ների ընթացքում իրենք բաց են թողնում բնական միջավայր։ Ու այստեղ իմ համար որպես բնապահպանի կարևոր չէ թե օգտագործումը մարդու համար, թե ոռոգման համար, թե ուղղակի ինքը բնության մեջ է բաց թողնում։ Այստեղ պետքա ուսումա տեսլականը մեկը լինի։ Եթե հանքարդյունահանողը վերցրել է ջուր բնությունից, ուրեմն ինքը պարտավոր է նույն որակի ջուր հետ վերադարձնել, ինչ որակի որ վերցրել է։ Մենք պետք է այդ խնդիրը դնենք այդ հանքարդյունաբերողի առաջ, ոչ թե ինչ որ արտանետենք, հետո սկսենք պարզել, ինչ է արտանետել, ուր գնաց այդ ջուրը կամ ինչ վճարի դրա համար։ Վճարումները պետք չեն իրականում այդ իր աղտոտման համար, ու դա աղտոտումը վերականգնել հնարավոր չի, իրականում ոչ մեկը դա չի անում, դա պետք է հետ վերադարձնի այն ջուրը, ինչ որ վերցրել է բնությունից, նույն որակի ջուր։ Օրինակ մեր տեսակետը այդ ձևա, վերցրել ես, ասենք, այս որակի, այս պարունակության, այս քիմիական կազմի, այս ձևի ծանր մետաղներով ունեցող ջուր, այդ որակի ջուրը հետ վերադարձում ու մշտադիտարկում ապահովի, որպեսզի ցանկացած Հայաստանի քաղաքացի կարողանա տեսնել, թե ինչ ջուր ես դու արտանետում։ Հանքարդյունաբերողները այդ չեն իրականացնում, բայց անընդհատ պնդում են, թե իրենք ոչ մի բան չեն անում, ոչ մի խնդիր չեն առաջացնում։ Եթե դու չունես մշտադիտարկում չես անում, ուրեմն այդ ասելն էլ անիմաստ է։ Ու այս մշտադիտարկումը համատեքում փաստ է, որ արված է։ Ու էլի կրկնեմ 2005 թվականից կա նաև բազմաթիվ այլ դիտարկումներ։ Հիմա հարցս ասեմ, ուրեմն ես նկատեցի, որ կարող սխալ եմ նկատել, չկար մոլիբդենը եւ քրոմը։
Ուրեմն մենք ենք մի երկու քանի տասնյակ անալիզ արել ու ասեմ դες որ մոլիբդենի եւ քրոմի առումով կա նույնպես լուրջ բարձր տվյալներ եւ ջրի եւ հողի մեջ դրա համար քանի որ մեր նաեւ հակավայրերի մեծ մասը նաեւ մոլիբդենային են այդ հարցի նույնպես պետք է երևի ավելացվի այդ մետաղները նաեւ քրոմի դեպքեր նույնպես կա բայց մոլիբդենը շատ տեղերում իրականում շատ բարձր է ու դրա պետք է անպայման արժել այդ մեկը երկրորդը շնորհակալություն ձեր աշխատանքի համար Շնորհակալություն, ցավոք մեր սարդքը ընդհանրապես 5 մետաղի է միայն հնարավորություն տալի չափելու, սակայն մյուս լաբորատորիաների, որ մենք տվել ենք նմուշներ անալիզներ, 26 մետաղ որոշվել է, այնտեղ ճիշտ է քրոմը, մոլիբդենը եւ նաեւ մի շարք այլ մետաղներ էլ կային, որ բարձր էին նորմաններից։ Եվ կուզենամ մշտադիտարկում շատ հնչեց բառը, մի փոքրիկ անդրադարձ անեմ, դա նույն մոնիտորինգ բառն է եւ ինչպես հայտնի է մոնիտորինգի 4 տեսակներ կան, որոնք չեն պարտավորեցնում, որ ամեն օր կամ ամիսը մեկ անգամ ուսումնասիրություններ կարվի։ Կա հետազոտական մոնիտորինգ, որը մեր այս հետազոտությունը դրան է պատկանում, զուտ մեկ անգամ ուսումնասիրություններ եւ պատկերը իրական վիճակը պարզելու համար ինչպիսիք են։ Հետագան մենք արդեն առաջարկությունների մեջ արել ենք դրա, որ դա շարունակական բնույթ կրի եւ արդեն պարբերական տվյալներ կունենանք։ Շնորհակալություն, իմ ասեմ, որ Լևոն Գասյանի ասած այդ մոտեցումը, եթե սխալվեմ Եվրոհամայնքի մոտեցումն է նաև, պետք չունենք դուք անկմուծեք, դուք ջուրը որ վերցել եք, նույն որակի վերադարձրեք բնություն, շրջակա միջավայր, ինչ ավելացում կա, որտեղ մենք շուշանում ենք, եթե ուղղակի կարճ հարց ունեմ, առաջարկությունների հետ կապված դուք առաջարկում եք բոլոր այդ տարածքներում, եթե ճիշտ եմ հասկանում, բոլոր ձեր ռիփորտներում այդ եզրակացությունը կարողացած ծածկել որևէ բանով, իսկ չեք կարծում, որ արդեն այդ տարածքներում իրենք բուսածածկ են, ծառերով են եւ այդ ձեր կողմից այդտեղ անապատ չի, այսինքն դեռ հնարավորություն կա բույս աճեցնելով, ինչի ասենք այդ բույսի փոխարեն մենք գնանք ծածկենք որևէ արհեստական մատերիալներով։ Հասկանալի է, բայց երեխեն, որ ընկնում է հետո ձեռավերցում ադրումաբերան, այդրանք բոլորը միջոցներ են լինում։ Եթե դա ժամանակավոր է համաձայն։ Ժամանակավոր լուծում է, այսինքն հիմնական լուծում չի, իհարկե, բայց ընկերը էներ, որ ինձ է ամիջական բանան է։ Հիմա անցնենք, խնդրեմ, ծովնար մեկումին։ Good morning, everybody. My name is Alen Amirkhanian. I'm a research associate from the AUA School of Public Health, Center for Health Services Research and Development. And today I'm going to tell you a little bit about blood lead levels in children amongst some of the mining communities of Armenia. Okay, first of all, let me tell you that our center has been conducting a series of environmental studies between the years of 2011 and 2014. First of all, we started with a rapid risk assessment of affected communities. This meant that we basically, again, we were looking at communities that were located close to any kind of mining activity, whether it was a tailing pond, or it was a mine, or it was a factory, or a smelter. We looked at 6 marses, 19 communities, and this was a rapid risk assessment, so we had a very limited number of soil samples that we took, only 92. But this helped us to be able to understand which communities were more contaminated and where we wanted to concentrate when we were doing the second study. Here we took 11 of the more contaminated communities, which were in 2 marses, and we took more soil samples to better understand if there were any sources, where it was coming from, if there were any concentrations. We took a total of 1,930 soil samples. After that, we looked at the blood lead levels in Alaverdi, Akhtala, and Yerevan among children. And we also had the Akhtala pilot project. Of course, this blood lead level was also a part of it, during which we met with the community, we conducted awareness raising, we prepared manuals, we did some trainings, and also developed a local action plan to help them manage and
improve the situation in the community. Okay, so this is one of the maps that we had after we conducted our detailed sampling. This is a map of lead concentration in soil in Ahtala. If you pay attention, this is the most contaminated part. You can see that we have here the maximum allowable concentration for lead. This is according to EPA standards. It has to be 400 milligrams per kilogram. And these are the colors, I think you can see them from there. This is the most contaminated area. Of course, we have also other parts which are also of interest, but the churchyard in Ahtala we discovered was pretty contaminated. And then we also have this map of Alla Verdi community. This is the smokestack, and you can see the red area, orange area, that's what is of more interest to us. You can see that it's quite widespread in the community. So basically, after we had done our second study, we saw that there was contamination in the environment. And we know that when the environment is contaminated, that means that of course, we're interested in heavy metals. And we know that the heavy metals, once they're on the surface of the earth, they can get in air, soil, water, and food. And these media can be a source of exposure for humans, so we can inhale them, we can ingest them, or even through dermal contact, we can become poisoned. So now what was interesting is that we know that the environment is contaminated, and we want to see whether or not the people that live in that environment have been affected. Let me tell you why lead. Because we conducted our soil sampling test, we conducted for various metals, but then we decided to concentrate on lead. First of all, we know lead is naturally occurring, it's widespread, widely distributed element, but because of mining activities, you can have huge concentrations of lead in certain areas. And human exposure is, again, as I said, you can inhale it, you can ingest it through food, drinking water, but dust and soil is also something that really interested us, because mostly children can get lead into their organism through dust and soil, basically because an adult is more aware of not putting their dirty hands in their mouth than children are, so they can play with the dust and then put it in their mouth, so that is the main group that gets them. Oops. Okay, this is important. So exposure to any concentration of lead is hazardous for human health. There is no lower limit. There is nothing like, oh, if you have this much, it's okay. No, it's just full stop. It shouldn't be getting into your body. So this is a table which shows you the difference between children and adults. Children are more susceptible when they ingest lead. If you look at the first line, this is encephalopathy, and you can see that basically blood lead concentration is microgram of lead per deciliter of blood, okay? That's how the measurement is done. And this shows that for this much microgram per deciliter of blood, children display signs of encephalopathy. This is the lowest observed effect, which means the lowest level of lead when a health-related effect starts showing itself. And for adults, it's much higher. You can see, and you can also see that there is something similar like that for anemia. So again, lead usually attacks the nervous system, central nervous system, and children are more susceptible. Now let's try to understand why that is. Apart from I told you already, right, the hands to mouth thing, that's how you ingest it. But also, first of all, it's an anatomical, physiological thing. Children's tissues are more sensitive to hazardous effects. It's just that's anatomic, physiologically how they are. And second, we have a blood-brain barrier, which is well-formed in adults, which doesn't allow it's kind of like a protective barrier that doesn't let everything immediately get to the central nervous system. With children, it's not formed that well, so lead can immediately start getting into the brain. Also, it's absorbance, related to metabolism and everything. So children absorb 41 to 50% of the ingested lead. And of this, they can retain 31.8% in their bones, in their teeth, etc. In relation to this, adults absorb about 5 times less. So it should be like
10%, let's say, for adults. So you can see that the absorption rate and the retaining is also quite high for children. And last but not least, again, very important, children put their hands in their mouth. Now, I want to stress again, no safe lead, there is no safe level of lead for humans and for children specifically, but there is something called a reference level for blood lead level. So what this means is that the US Center for Disease Control and Prevention, the CDC, recommends that 5 micrograms per deciliter is a reference level of lead in blood for children that are 1 to 5 years old, and this is 95th percentile, which means, if we put it in other words, it means that in the US, 97.5% of children ages 1 to 5 years old have blood lead levels that are below 5 micrograms per deciliter. That's why this is considered the reference level. It used to be 10 before, but now it's brought down to 5. But again, it just shouldn't be in the blood. No level is good. Okay, let's get to our study. We conducted a cross-sectional study. We assessed the blood lead levels of children born between the years 2007 and 2009 in the 2009 in the communities of Akhtala, Alaverdi, and the Erebuni district of Yerevan. The study aims were to measure the blood lead levels in children from these communities and the Erebuni district, as well as to assess the potential risk factors for elevated blood lead levels in children that were from these communities, and understand whether or not there was some kind of correlation in between these risk factors. Eligibility criteria: basically any child between the ages of 4 and 6, which was 2007-2009 year of birth, who resided in Alaverdi, Akhtala, and Yerevan Erebuni district, but their main caregiver had to be available for a face-to-face interview at the time that we were taking the blood. This was eligibility criteria. And to make sure to somehow control for the exposure happening outside the community, we had some exclusion criteria. Those children that were absent from their residential area for more than 10 days were excluded, and so were those children who were absent from their residential area longer than 3 months within the last year. So that was the first exclusion criteria that we had. And we had a lot of help from the local primary health care centers at the communities, where we use their local registries to be able to select the children and recruit them. For the sampling, so because Akhtala was the point of our main interest and we had a limited amount of test kits that were available to us, we concentrated on Akhtala. That means that all children that fell in this category were available. They were eligible for the study. We took them for sampling. It was 46 children. And then for Alaverdi, because it was larger, we couldn't possibly do all the children. We did a simple random sampling, again from the registration list that we took from the primary healthcare centers. And for Yerevan, Erebuni district, there are a lot of polyclinics there, primary healthcare centers. That's why we did a multi-strate probability proportionate to size cluster sampling according to the different polyclinics where we were selecting the children from. So we had a trained pediatric nurse who was a working nurse and also was trained at the center on how to do the procedure, and a CHSR researcher who was conducting the interviews. We did a capillary blood test according to the US CDC recommended finger stick method. This is kind of like when you test for sugar. You prick your finger and you take the blood and you do the test. It's very similar to that. It's very basic testing. And we also measured the height and weight of children while we were doing all the procedure. We were lucky to have this machine. This is a lead-2 analyzer. It's mobile, so you can take it from place to place. And it was classified by FDA as CLI waived, and it's approved for use in places that are not traditional laboratory settings. So this was ideal. We took it with us, we used it. It has a detection range of 3.3 to 65 micrograms
per deciliter. That's the amount that it can measure. And this is the machine that we were using. So apart from wanting to know exactly what the blood lead level per each child was, we also wanted to understand what the risk factors were, right? So for this we had to develop a questionnaire, which we developed based on international best practices, and we did a lot of international literature review, and we looked at the BLL risk factors, and we developed the questionnaire. After we had conducted all the interviews, we double entered, cleaned the data, and then we analyzed using the SPSS statistical package, SPSS 16. So our main outcome variable was the continuous variable of blood lead level. And one important thing, that before we conducted our study, because the School of Public Health is very concentrated on ethical issues, the Institutional Review Board of the American University of Armenia reviewed the study and approved the study protocol, and then we started field work. And at the same time, the Prime Minister's Office of the Republic of Armenia also approved the study. So apart from taking the blood, the trained interviewer was asking the child's main caregiver the questions. We tried to get a very wide scope. So we had questions on hygiene, on nutrition concerning the child, and also the hygiene of the household conditions, the hygiene inside the house. We had questions on the family social democratic characteristics, also the caregiver's knowledge about what lead is, how to prevent it, and all of that, because we also trained them. In the end, we gave them booklets to understand how to take care of the children. And overall, 159 interviews, because that was the number of children that we had. As I said, this is how it went. So the nurse would take the blood, we would put the machine there and start testing. And while it was testing, we would start interviewing the caregiver. Once the interview was done, we would also have the test results ready. So we would advise them. It depended on what the result was. We would advise them what to do, how to manage it, and also provide an information brochure. And we followed all the international set standards for these. So let's get to the results. First of all, you can see here this table which shows the lead levels in children's blood. So these are the number of children that we have: 39 in Akhtala, 69 in Alaverdi, and 54 in Yerevan. The geometric mean for Akhtala was the highest, as you can see, 6.8. This is the microgram per deciliter, which I was talking about, where remember the reference level was 5. So this is above 5, as you can see, but there was a range of 3.6 to 15.5. And of the 39 children that we tested in Akhtala, 84.6% had blood lead levels that were above the reference level. That's a lot. And then second, we have Alaverdi. You see that the mean is slightly lower, although we have a higher range here. And also the percentage is quite less. And Yerevan was the least. You can see we have an outlier here. This was one child that it was a different local source having to do with the parents' work. So Yerevan had the lowest geometric mean. But as you can see, these are all above the 5 microgram deciliter reference level. So now let's go on to the results of the questionnaire. So we had 159 eligible children recruited, 159 respondents. The response rate was, for the entire sample, it was 70.4%, with the lowest in Yerevan, as you can see. The main caregivers were mainly the mothers of the children, but we also had like grandmothers or aunts, and that was because some of the people, as you know, in the communities, they're migrant workers, they couldn't be there. And mostly women. Now, I want to show you this table. We ran a multivariate linear regression model, and we looked for a total sample of all the 3 communities, 2 communities and the Erebuni district combined. We also had one separate from Yerevan, and the combined Akhtala and Alaverdi sample. And I'm presenting you the results where we had statistical significance. So we were looking at the risk factors, right? So if you look at here, you see it's the education level of the caregiver. This is for the total sample. So the caregiver's lower education is compared to higher,
and it's significant. And it shows that those children who have a caregiver who has a lower education level have 1.23 times, are 1.23 times likely to have elevated blood lead levels living in the total communities, in all these communities. And this was evident also when we were looking at Yerevan alone and Ahtala and Alaverdi combined. And we also, important things, we had a, we also looked at the distance of the housing. So we had houses that were closer to the toxic source, and we had houses that were a bit further distant from it. And you can see that there's also a significance here. Okay? Closer housing distance from toxic sources. It means that the closer your house is, that means that you have a high, it's a risk factor. There's a higher likelihood that it's more likely that you're going to have blood lead levels, okay, that are above. I just want to look here, again, the education and the, this is also furniture dusting. These are for Ahtala and Alaverdi combined. So what this one says is that dusting furniture less often than daily compared to daily. It means that children that live in houses where the furniture is dusted less often than daily have 1.3 are 1.3 times more likely to have elevated levels of blood lead level. And this is also very interesting. So I told you we had distance, right? We had further from the source and closer to the source. At the same time, we looked at windows, the windows in the house. So we had, this was binary again, we had new windows and we had old windows. Old windows are the windows we had during the Soviet time. You know, the wooden frame windows, you sometimes can feel the draft coming through. And then we had the new windows, in Armenia we call them Yevrobaduhan, the new windows that are ceiling, that are double glazed. Those were the new windows that we're talking about. And we noticed that for Yerevan, this was only true for Yerevan, these new windows acted as a protective factor. But this was only true for those houses that were further away from the toxic site. So this means that in Yerevan, in houses that were further away, far from the toxic source, if they had new windows, it was protective in the lead effect it had in children's blood lead level. But this was not true for houses that were closer to the source. So if you have old windows or new houses, old windows or new windows and you're living close to the source of contamination, then it doesn't matter, the window doesn't help at all. Okay? Of course, this study we conducted with close collaborations, with support from different organizations, individuals, and government bodies. We would like to thank Pure Earth. It was formerly known as the Blacksmith Institute. They provided the financial support and the equipment. The lead-carriage analyzer that I showed you was provided by them. We would thank the government of Armenia, particularly the regional and local authorities. They were very supportive, and the healthcare providers and the heads of the kindergartens also, who helped with the recruitment of the children. And all the members of our research team, Christina Papyan, Lucina Musharian, Armen and Naira Boshian for their contribution to the project. And also our deepest gratitude to Francis Mayela Abreu-Zedeno for her support during data analysis, as well as Aram Petrosyan for his assistance. And I would like to add that this article has, the study that I was just talking about, it has been recently published in an international scientific open access journal, the BMC Public Health, and this is the link where you can access it. And also, before we go, all of our studies are available. Sorry. So this is the page for the Center for Health Services Research and Development. And if you come here, you have the materials and reports, and all of the studies that we conduct are available here. Now, this particular study here
English and Armenian available, was conducted, shows you the results of the 11 contaminated communities that I was speaking of. So if you would like to know more details, you can also see the study here. Thank you very much. Questions? Okay. Հասմիկ Մկրտվյան Զանգեզուր բանձամոլիբդենային կոմբինատ։ Այն նշեցիք, որ կային երեխաներ ում մոտ, որ կապարի պարունակությունը բարձր էր, այս նշված նորմաներից։ Իսկ արդյոք այդ երեխաների մոտ գրանցված էր որոշակի արտահայտվող հիվանդություններ, որոնք կապված են կոնկրետ կապարի բարձր պարունակության հետ, շնորհակալություն։ Եթե նկատեցիք, այնտեղ կար մեկ աղյուսակ, որը ցույց էր տալիս, որ մակարդակի դեպքում ինչ առողջական էֆեկտներ են լինում, եւ եթե 10 կամ ավելի ցածր է, հիմնականում ազդում է երեխայի IQ-ի վրա եւ վարքագծի վրա։ Այսինքն այդ բաները արտաքնապես դուք կարող եք չնկատեք, բայց երեխան կարող է լինել շատ ավելի խելացի, քան կապարին ենթարկվելուց հետո է։ Եվ տեսանելի էֆեկտներ լինում են, երբ որ շատ բարձր է լինում, ասենք կարող է լինել աղիներում կոլիկա, ցավ, այդպիսի երեխա մենք ունեցել ենք մեկ դեպք միայն, բայց որի հայրը հենց տանը զբաղվում էր ուրեմն կապար հալեցնել։ Հարցեր։ Շնորհակալություն, Ծովինար։ Այո։ Ալեն Ամիրխանյան, կրթության և գիտության նախարարությունն եմ ներկայացնում։ Նախ ուզում էի շատ շնորհակալություն եմ շատ կարևոր հետազոտության համար, հատկապես ես վերջերս նաև առողջապահության չեմ կարող հիմա հիշել, թե որ կազմակերպությունների արժանան հետազոտություն, որ հատկապես Լոռու մարզում բարձրացել է հատկապես երեխաների մոտ քաղցկեղով հիվանդության մակարդակը, եւ դա կարծում նաև ուղղակի եւ միգուցե թե անուղղակի կապված է հենց այս խնդրի հետ, սա որպես նաև մտահոգություն եմ ուզում հայտնել, որ շատ կարևոր հետազոտություն է, եւ սա լուրջ քայլեր պետք է կտրուկ նույնիսկ շատ, որտեղ սա այստեղ առողջության երեխաների առողջության հետ կապված խնդիր է, որը մեր համար համարվում է շատ ավելի հատկապես հայ մարդկանց համար եւ ընդհանրապես ամենակարևոր խնդիրն է։ Եվ նախ հարցնում եմ, քանի մանկապարտեզ կա Ախթալայում եւ ընդհանրապես մոտիկ այդ տարածքներին, կարծում եմ, որ փոքր քաղաքի 1-2 մանկապարտեզ պետք է ունենա եւ հետազոտությունը արվել է 2-ում, թե բացի որպես ինֆորմացիա։ Բայց դուք մանկապարտեզ Դուք հողի մասին եք հարցը տալիս, թե ընդհանրապես մանկապարտեզն արել է եւ ջուրը եւ հողը, թե միայն հողն է ուսումնասիրել։ Ախթալայում, եթե չեմ սխալվում, 3 մանկապարտեզ են, այնտեղ ուսումնասիրել ենք, հողն ենք վերցրել եւ խմելու ջուրը այնտեղի նմուշներում, տվյալները ավելի մանրամասն կան, այնտեղ հիմնականում գերազանցող մետաղներից մեր ուսումնասիրված մտահոգություն էին առաջացնում արսենի, կապարի եւ բնձի պարունակությունները։ Իսկ 3 մանկապարտեզում էլ արվել է հետազոտություն։ Փոքր համայնքի չեմ կարծում 20 մանկապարտեզ կա, 3 մանկապարտեզ է։ Հիմա իմ խնդիրը ես քեզ ուզում եմ ուղղակի մտահոգություն, քանի որ այս ժամանակը գնում է եւ սա ի վնաս հաշիվ մեր երեխաների առողջության, միգուցե եւ հատկապես դեռ կան տնտեսվարողներ, որոնք չգիտեմ, ամենակնանքին է մտահոգված, չեմ կարծում թե այսպես ասած իրենք այս խնդիրը չի ուզում,
բայց միգուցե խնդիր դրվեց մանկապարտեզներում ընդհանրապես ինչ-որ որտեղ եթե երեխան թեկուզ հակասություն է կարևոր, բայց շատ կարևոր է նաև առողջությունը, որտեղ այդ արդյունքում երեխայի առողջությունն է վնասվում, եւ մինչեւ այս հարցերը պետական մարմինի եւ քաղաքականությունների ինչ-որ բերի լուծման, որ սա բանը այստեղ արդեն ժամանակը գնում է եւ վնաս երեխաների։ Միգուցե ինչ որ ընթացքում պետք է որպես թեկուզ բանտեղ դադարեցնել ընդհանրապես մանկապարտեզների, չգիտեմ, որ կամ այլ ընտրակ տարբերակված դասիրայցքներ միջոցներ ձեռնարկել։ Ուղղակի որպեսզի երեխաներ կամ ընդհանրապես թույլ չտան օգտվել այդ խմելու ջրից կամ խմելու ջրի մեջ չէ։ Այնտեղ հողի հիմա խնդիրը պարզապես խմելու ջրից միջից ներողություն ճշացա այդ բանը, բայց եթե խմելու հողի հետ կապված այդ միայն ընդհանրապես եթե կա նման տվյալներ, նշանակում է թե այդ հողի հետ շփումը արդեն երեխաների վերել է նման այդ համայնքում երեխաների առողջական Ինձ կարևոր հարցիկ որ ասում, եթե թույլ տաք խոսքը մահատամ մեր առողջապահության բաժնի դեկանին։ Ես ինչպես հասկացա, դուք առաջարկում եք, որ երեխաները մանկապարտեզ չգնան, ես ուղղակի մի դիտարկում անեմ, այդ մանկապարտեզները գտնվում են այդ համայնքներում, որտեղ համայնքային հողը նույնպես ունի բարձր աղտոտվածության մակարդակ, ծանր մետաղներով, այսինքն այն հողերը, որտեղ մարդիկ ապրում են եւ երեխաները խաղում են, այս խնդիրը նույնպես ունի։ Ճիշտ է, այս հետազոտությունը, քանի որ երեխաներն են առաջնահերթություն, հատկապես կենտրոնացել էր մանկապարտեզների, դպրոցների խաղահրապարակների վրա, բայց խնդրում եմ իմանաք, որ այդ դպրոցները եւ մանկապարտեզները գտնվում են համայնքի մեջ, որտեղ ամբողջ համայնքում այդ խնդիրը գոյություն ունի եւ ուղղակի իրենց արգելել դպրոց գնալը դա լուծում չէ։ Արգելելու մասին չէ խոսքը, ուղղակի կողմ այդ մանկապարտեզ, որտեղ ամեն դեպքում տանը եւ այլն խնամք շատ ավելի ուշադիր է լինում, օրինակ չէ։ Դա առաջարկություններ ունենք կոնկրետ ինչ կարելի է անել։ Չէ, ինձ թվում է արդեն այնտեղ կան առաջարկություններ եւ եթե նայեք մեր առաջարկությունները կտեսնեք ինչ են առաջարկում։ Շնորհակալություն հետազոտության ներկայացման համար, Տիգրան Թովմասյան, մանկական հիմնադրամ։ Զորներ ջան, ուզում եի իմանալ, դուք ինչ-որ կորելացիա տեսել եք հաշվանդամության առաջացման եւ այդ կապարի պարունակության հետ, ասենք Ալավերդիում ինչպեսին է վիճակը, փորձել եք բարձել։ Շնորհակալություն հարցի համար, ցավոք ոչ, որովհետեւ մենք առողջական այդ թե յուրաքանչյուր անձի առողջական այդպիսի հետազոտություն չենք իրականացնում, մենք ռիսկային գործոններին էինք նայում համեմատելու արյան մեջ կապարի քանակի հետ, չենք նայել հենց կոնկրետ հաշմանդամության եւ այլն, արդեն կշարունակենք։ Մի բան էլ ավելացնեմ, օրինակ ես նշեցի երեխաների մտավոր կարողության մասին, որ հատկապես այս տարիքի երեխաների մտավոր կարողությունների վրա է ազդում, ինչպես նաև կարող է առաջացնել սակավարյունություն, սակայն որպեսզի այդ հետազոտությունը կատարվի, կան հատուկ գործիքներ ձևավորված, մենք փորձեցինք իրենց ձեռք բերել, բայց բավականին թանկարժեք էին այդ գործիքները, այսինքն գործիքը հարցաշար է, որ մասնագետներ տալիս են, բայց որպեսզի միայն այդ հարցաշարը ձեռք բերենք, մի քանի $1000 արժեր եւ կախված թե մեր նմուշարման մեջ քանի երեխա կար, այդքան անգամ մենք պետք է վիճարում կատարեինք, այսինքն ուղղակի մենք այդ գումարները չունենք, որպեսզի երեխաների մտավոր կարողությունները ստուգենք եւ այս դեպքում ավելի ակնհայտորեն ցույց տանք, բայց մեր երեխաները չեն կարող տարբերվել աշխարհի երեխաներից եւ դա ուղղակի ապացուցված է գրականությամբ, թե կապարի այդ քանակները արյան մեջ ինչպիսի առողջական հետևանքների են բերում եւ հայտնի է, որ իրենք հատկապես մտավոր կարողություններն են քչացնում եւ առաջացնում են վարքագծային փոփոխություններ։ Դե թույլ տակ, մենք ունենք մեր հետ այսօր Ախտալայի քաղաքապետը, որի բավականին ակտիվ հետաքրքրություն է ցուցաբերել այս բոլոր ընթացքում ընդհանրապես համայնքի աղտոտվածության հարցերով եւ հանքարդյունաբերող այդ հարաբերության հարցերով։ Նախ ես կուզենայի շնորհակալություն հայտնել ամերիկյան համալսարանի եւ բոլոր աջակից կառույցներին, ՀԱՀ դասենյակին, ինչպես նաեւ ԱՄՆ դեսպանատանը եւ մեծ Բրիտանիայի դեսպանատանը եւ Lexmith ինստիտուտին։ Նշեմ նաեւ, որ այս հետազոտության արդյունքում նաեւ Նյու Յորքի արևելյան թևը համայնքական հիմնադրամի դրամավարտություն է արել եւ պայմանավորված այն հանգամանքով, որ
եկեղեցու տարածքը շատ ավելի աղտոտված է կապարով։ Եկող տարի երևի թե ապրիլ ամսին արդեն կսկսվեն աշխատանքներ տարվել այդ տարածքում հողի շերտը փոխելու նոր հողով եւ կա մեկ այլ ծածկույթով, որը որ ավելի առաջնահերթ կհամարվի։ Եվ ինչ վերաբերում է մանկապարտեզներին, իսկապես մանկապարտեզները քանի որ հաշվի առնելով երեխաների հետ ավելի որպես իրենց օրգանիզմը ավելի ոչ դիմադրողական, հաշվի առնելով մանկապարտեզները եւ դպրոցները եւ այդ ուսումնասիրությունները այդտեղ են կատարվել եւ որը շատ ավելի կարեւոր է, իսկապես կարծում եմ, որ բոլոր այն հանքարդյունաբերող համայնքները, որտեղով ձեռնարկություններ կան հանքարդյունաբերական, նմանատիպ խնդիրներ կան եւ պայմանավորված այն հանգամանքով, որ Աղթալան եւ Ալավերդին շատ ավելի հին ձեռնարկություններ են եւ այդտեղ աղտոտվածությունը կարծում եմ, որ շատ ավելի բարձր է։ Եվ երեխաների շրջանում իհարկե չկա հիվանդություններ այդպես, թե ինչ հիվանդություններ են տարածվում, բայց ես կարող եմ ասել, որ պարբերաբար Ալավերդու եւ Աղթալայի ձեռնարկությունների աշխատակիցները երբ որ տարի մեկ անգամ հետազոտություն են անցնում առողջապահական հիմնարկներում, նու իսկապես շատ մտահոգիչ տվյալներ կան եւ հիվանդությունները թե ինչ հիվանդություններ են տարածվում, պարբերաբար այդ հիվանդությունների մասին եւ այդ հետազոտությունների մասին հետ կայքը իր հրապարակումներում անդրադարձվել է եւ նաեւ կուզենայի շնորհակալություն հայտնել նաեւ պարոն Պապյանին իր օբյեկտիվ գնահատականների մասին, որ ինքը այստեղ հնչեցրեց, իսկապես հանքարդյունաբերական համայնքներում կան այն խնդիրները, որոնց մասին պարոն Պապյանը խոսեց եւ թե ինչու այդ խնդիրները ջրերից չեն հանում եւ օրենսդրական համակարգային փոփոխություններ տեղի չունեն, դա որից էլ հայտնի է, կար հստակ շահերի բախում եւ այստեղ ներկա մեր այն ձեռնարկությունները, որ ներկայացնում են Զանգեզուրի եւ Արարատի, եթե չեմ սխալվում, ես շատ լավ հասկանում եմ, որ այս մարդիկ այդտեղ աշխատում եւ բնականաբար պետք է ներկայացնեն իրենց ձեռնարկությունները շահերը, բայց մենք պետք է չմոռանանք, որ նաեւ Հայաստանը մեր տունն է եւ մենք բոլորս պարտավոր ենք այս խնդիրներին լուծում տալ միասին եւ ընդհանուր մի բան ասեմ, որ ուրեմն բնապահպանական վճարները, որ ուղղվում է առողջապահական եւ բնապահպանական խնդիրների լուծման համար, այդ բնապահպանական վճարների դրույքաչափերը սահմանվել են դեռևս 1998 թվականին, 1998 թվականին եւ այդ բոլոր հանքարդյունաբերական ձեռնարկությունները դեռևս մասնավորեցված չեն եւ 2002 թվականին երբ սկսվեցին մասնավորեցվել, այն ժամանակ պահանջի գինը տատանվում էր 2400-2600 դոլարի սահմաններում եւ հիմա ակնհայտ աճ է տեղի ունեցել այս տարիների ընթացքում եւ երբևիցե բնապահպանական վճարների գումարների այսպես դրույքաչափերի վերանայում տեղի չի ունեցել։ Ինչպես հաջորդ տարվանից երեթե կամ 18 թվականից շնորհակալություն։ Ինչևից ամեն դեպքում մենք պետք է հասկանանք, որ գումարները հենց այդ երեխաների առողջության եւ այդ տարածքների բնապահպանական խնդիրներին միտված եւ օգտվելով արդյունքից նաեւ կուզենայի խնդրել եւ այսպես կոչ անել ամերիկյան համալսարանին եւ ՀԱՀ գրասենյակին շարունակել իրենց հետազոտությունները այս բնակավարում, որը որ թույլ կտա այսուհետ նույնպես կանխարգելիչ գործողություններ եւ կամ մեղմիչ գործողություններ իրականացնել։ Շնորհակալություն։ Կներեք, շատ ժամանակ չունենք, պետք է պետք է դասը գալու իմ մեր հասարակությունից դասը դինելու։ Շնորհակալ եմ Թոմինար։ Եթե թույլ տաք, դե խոսել ենք արդեն առաջարկությունների մասին եւ հետագա քայլերի մասին։ Ինձ թվում է կոնկրետ այսօր հիմա որևէ մի բան չեն կարողանում այս բանը կազմակերպել, բայց որ հետաքրքրված ենք պիտի համատեղ աշխատենք հանքարդյունաբերողը, կառավարությունը եւ ազգական կազմակերպություն եւ պետական հաստատություններ միասին կասկած չկա, եւ պիտի մշակույթ ստացենք Հայաստանում։ Միայն մի խոսք ուզենայի ասեի ԵՏՄ-ի վերաբերյալ, եթե թույլ տաք, ինձ թվում է ԵՏՄ-ն տնտեսական միություն է, չպիտի դա ազդի մեր ժողովրդի առողջության եւ
ընդհանրապես մեր երկրի կառավարման, բացի տնտեսական ոլորտում, այլ ոլորտների կառավարման հարցով։ Մենք Ռուսաստանի բանը չենք, գաղութը չենք լինելու, մենք լինելու ենք տնտեսական partner Ռուսաստանի հետ։ Եվ դրանով դրանից ելնելով ինձ թվում է մենք պիտի որոշենք մեր առողջապահական եւ բնապահպանական նորմերը որերն են։ ԵՏՄ-ի հետ համաձայնման, չհամաձայնման կարելի է դրա մասին մտածել, բայց մենք պիտի ազգային մեր շահերը առաջնային լինի այստեղ։ Չգիտեմ, համոզիչ է թե ոչ, բայց այն։ Ուրեմն դուք ճիշտ եք ասում, մենք ոչ մեկի գաղութը չենք հանդիսանում բնականաբար, բայց գոյություն ունեն որոշակի չափորոշիչներ, որ ԵՏՄ անդամ երկրներում պետք է լինեն նույնը։ Մենք կիսում ենք ձեր կարծիքը, որ մեր չափորոշիչները վերանայման կարիք ունեն, բայց որ վերանայենք մեր չափորոշիչները համահունչ սարքենք, ասենք եվրոպական ստանդարտները, որ շատ տարբերվում է ԵՏՄ ստանդարտներից, դա մի քիչ դժվար է լինելու։ Իսկ ինչ վերաբերում է վերանայելուն, միանշանակ ճիշտ եք։ Իհարկե, այդ նորից համար բաց չի ԵՏՄ-ն ինչի պիտի մեր հողերի որակի մասին խոսք ունենա, ասել դուք չափորոշիչներ Այո, կարող է նաև Հայաստանից սովորել։ Կան ուրիշ վերջին խոսքեր, խնդրեմ դուք դաս կարողանաք ասել։ Շատ կարճ ուղղակի վերջին ստանդարտների խնդրին անդրադառնամ, Հայաստանի Հանրապետությունը 20 տարուց ավելի մի շարք եվրոպական պայմանագրերի կողմ է հանդիսանում։ Օրենսի կոնվենցիա, կոնվենցիա, կլիմայի փոփոխության եւ այլն։ Բոլորները շրջանակներում նախատեսում են ստանդարտների, նորմերի, մեթոդաբանության, ինստիտուցիոնալ իրավական համակարգի վերանայում։ Եվ նույնպես սրան պետք է ուշադրություն դարձնել, ինչու մինչ օրս այդ համակարգը տեղում չէ։ Եվ ասենք շատ բնապահպանական նորմերով Ռուսաստանը նայում է Եվրոհամայնքին, որտեղ Եվրոհամայնքը իրոք գլոբալ լավագույն փորձի նմուշներից մեկն է։ Եվ շնորհակալություն բոլորին։